Մոսկվայի բնակարան Սամվել Կարապետյանի կինը էթերին իր հյուրերի համար մեծ խնջույք էր կազմակերպել։ Եվ հետաքրքիրն է, որ Instagram-ի story բաժնում հրապարակել էր, թե ինչ է պատրաստել նրանց համար և ներկայացրել ամբողջ սեղանի պարունակությունը։ Հիշեցնենք, որ վերջերս նա և Սամվել Ալեքսանյանի ընտանիքը միասին հանգստանում էին Հունաստանում, որտեղից էլ պարբերաբար տեսանյութերով էին կիսվում։ Գործարարներ Սամվել Ալեքսանյանի և Սամվել Կարապետյանի ընտանիքները չափազանց մտերիմ են իրար հետ։ Դա փաստում է նրանց չափազանց հաճախ լուսանկարների տեղադրելը իրար հետ։ Երբեմն շողերը մեկնում են Մոսկվա, էթերը գալիս Հայաստան և պարբերաբար հանդիպումներ են կազմակերպում իրար հետ։ Այս անգամ էլ նրանք որոշել են միասին հանգստանան Հունաստանում։ Սոյիներից երևում է, որ նրանց հետ հանգստանում են նաև նրանց աղջիկները։